հետ է սիրելի փոքրիկներ։ Մանկության օրակի տղավարից մեծ ուրախությամբ ողջունում ենք ձեզ։ Մենք գիտենք երեխան են, որ դուք անհամբեր սպասում եք մեր հանդիպմանը։ Դե եթե հանդիպել ենք, ուրեմն եկեք սկսենք մեր հաղորդումը։ Դե Սվետկա, արտասանիր, մենք պատրաստ ենք քեզ լսելու։ Ես ոչ մի բան էլ չեմ արտասանելու։ Ինչու՞, դու այսօր անկան զբոսանքի չես գնացել, ասում էի, որ շատ լավ բանաստեղծություն ես պատրաստում մեր հեռուստադիտողների համար։ Ասել եմ։ Ինչ է, դու չես պատրաստել, չես գրել։ Պատրաստվել եմ, բայց չեմ արտասանելու։ Վայ Սվետկա, միթե այդպես կարելի է։ Դուր մեզ, մենք կկարդանք, որտեղ է այդ։ Սեղանի տակ։ Ահա, դու պատրել ես քո բանաստեղծությունը։ Ո՞վ է այսպես արել։ Դե դա արդեն կարևոր չէ, չէ, չկարդակ։ Բայց ինչի՞։ Որովհետև ամոթ է, ես ամաչում եմ։ Ինչպես թե, միթե կարելի է ամաչել բանաստեղծության պատճառով։ Բարթա, խնդրում եմ, ես այնքան շատ եմ սիրում բանաստեղծություններ։ Դե լավ, կարդացեք։ Ինչ լավ է, ուրա։ Ես հոյակապ տրամադրություն ունեմ, իմ ընկերների համար ես ելակով տորթ եմ թխել։ Ես նրանց կնվիրեմ մեծ ելակով տորթ, միասին կուտենք ուրախ տրամադրությամբ։ Ինչ լավ բանաստեղծություն է։ Իսկապես հրաշալի է, Սվետկա, ինչու ես պատրել այս բանաստեղծությունը։ Դե գիտեք, որովհետև ես իմ պատրաստած տորթը բերել էի այստեղ, իսկ դուք ժամանակին չեկաք։ Ես սպասեցի ու սպասեցի ու ամբողջը կերավ և հասկացա, որ միայն մի ելք կա, այն պատրել։ Ոչինչ, մի մտահոգվիր, մենք չենք վիրավորվել քեզնից։ Դու կարող ես էլի ելակով տորտ պատրաստել և մեզ հյուրասիրել։ Իսկապես, հիշիր, երբեք չի կարելի հրաժարվել քո գրած բանաստեղծություններից։ Եղավ, ես ամեն ինչ հասկացա, ես ձեզ անպայման կհյուրասիրեմ իմ պատրաստած տորտը։ Շատ լավ, մենք իրար հասկացանք, դե իսկ հիմա եկեք լսենք հեքիաթ։ Սիրելի երեխաներ, այսօր ես կպատմեմ հեքիաթ Բողարշան և Ջոկի կատվի մասին։ Կար չկար Բողար անունով մի շուն կար։ Նրա լավագույն ընկերը Ջոկի անունով կատուն էր։ Ճիշտ է, Բողարը շատ ընկերներ ուներ, բայց ամենից շատ վստահում և սիրում էր Ջոկիին։ Նրա շուն ընկերները ծաղրում էին նրան, որովհետև ընկերություն է անում կատվի հետ։ Մի օր Բողարի մայրիկն ուղարկեց նրան ոսկոր բերելու։ Բողարը գնաց անտառ, որպեսզի շատ ոսկորներ հավաքի, և հանկարծ հանդիպեց չար գայլին։ Գայլը նկատել էր Բողարին և ուզում էր ուտել նրան։ Բողարը սկսեց տարօրինակ ձայներ հանել։ Հեռվից նրա լավագույն ընկեր Ջոկին լսեց նրա տարօրինակ ձայնը և հասկացավ, որ Բողարը վտանգի մեջ է։ Նա առաջարկեց Բողարի շուն ընկերներին գնալ և օգնության հասնել Բողարին։ Սակայն Բողարի ընկերները չհավատացին նրան և ծաղրեցին։ Ջոկին հասավ անտառ և խաբեց գայլին, որ գյուղի բոլոր շները գալիս են նրա ետևից։ Գայլը հավատաց և նույնիսկ առանց ետ նայելու վազեց դեպի անտառի խորքը։ Բողարն ու Ջոկին վերադարձան գյուղ։ Նա պատմեց ամեն ինչ նրա շուն ընկերներին, և շները հասկացան, որ սխալ էին, և ներողություն խնդրեցին Ջոկիից և Բողարից նրանց ազնիվ ընկերության համար։ Սա էլ իմ այսօրվա հեքիաթը, կհանդիպենք։ Դες հիմա եկեք խաղանք ինտելեկտուալ խաղ, ուզում եք։ Այո, էլեմ, բայց շատ դժվար հարցեր չտաս, թե չէ մենք կպարտվենք։ Իսկ մենք պարտվել հեչ չենք սիրում։ Ես գիտեմ, դե եթե պատրաստ եք, ուրեմն ասեմ, դուք եք լսեք հեռուստադիտող երեխաներ, և այսպես հարց առաջին, ով կերավ գնդերին բոկմանիկին։ Ա, Արջը, Բ, Գայլը, Գ, Աղվեսը և Դ, Ագրավը։ Ես գիտեմ, գդլիկ բոկմանիկի գերավ Աղվեսը։ Ապրես շարունակում ենք խաղը, որն է գոտայքի մարզի մարզ կենտրոնը։ Կոտայքի մարզի մարզ կենտրոն, Ա. Սիսիան, Բ. Աբովյան, Գ. Հրազդան և Դ. Մեղրի։ Պատասխան Գ. Հրազդան։ Ապրես Սվետկա, և ես առաջադում եմ մեր այսօրվա խաղի վերջին հարց, հասմիկ ուշադիր լսի, ով է Հակոբ Մելիք Հակոբյանը։ Ով է Հակոբ Մելիք Հակոբյանը։ Ա. Մուրացան, Բ. Շիրվանզադե, Գ. Նանդոս և Դ. Ռաֆի։ Մենք այս հարցի պատասխանը չգիտենք։ Հակոբ Մելիք Հակոբյանը դա Ռաֆին է։ Դե ասենք, քանի որ դու բարձվեցիր, որովհետև ոչ մի հարց չես պատասխանել, առաջադիր հանելուկ։ Մի օձ կա մեծ գույնը կապույտ, հա գնում է պտույտ-պտույտ, նրանով են սնվում անվերջ ծաղիկ, խոտ ու առվույտ։ Դե մտածեք։ Ես գիտեմ, դա գետն է։ Ապրես մի անգամից կրահեցիր։ Իսկ այս պահին դիտենք հմուտ ձեռքերը էջը։
Բարև ձեզ, ձեր հետ կտկին Ալեքսն է, այսօր մենք կպատրաստենք վարդ։ Վարդ պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է ժատի թուղթ, ինչ գույն որ կցանկանաք, ատամի չոփիկ, կանոն, կանաչ սկոչ, մկրատ, պատրաստի տերև, ես վերցրել եմ պատրաստի տերև, որպեսզի ավելի բնական ստացվի, հաստ մետաղալար և մատիտ։ Վերցնում ենք ժատի թուղթը, լայնությամբ գծում ենք 3.5, իսկ երկարությամբ 5.5, այսպես, կտրում ենք, ծալում ենք մեջ տեղից և այ այսպես կտրում։ Կտրելուց հետո չոպիկի միջոցով մի փոքր այսպես շրջում ենք նրա թևիկները, այնուհետև մի լավ ձգում և այ այսպես դառնում է շատ գեղեցիկ թերթ։ Այսպիսին պատրաստում ենք շատ, այնուհետև վերցնում ենք հաս մետաղալարը և սկսում ենք կկպցնել։ Առաջի թերթիկը այսպես ծալում ենք, քանի որ սա դեռ իր կոկոնն է։ Այսպիսի հերթականությամբ կպցնում ենք։ Ահա և մեր վարդը պատրաստ է, վերցնում ենք տերևը, այսպես, տեսեք, վերցնում ենք կանաչ սկոչը, մի փոքր կտրում ենք, այնուհետև փաթաթում։ Այ այսպես, կարող եք այսպեսին պատրաստել մի քանի հատ և նվիրել ձեր սիրելին, տեսեք թե ինչ գեղեցիկ են ստացվել։ Աղջիկներիս, դու գիտեք, որ ձեր ամենասիրելի խաղալիքը տիկնիկը, աշխարհի ամենահին խաղալիքներից մեկն է, ես կասեի առաջին խաղալիքը։ Համոզված ես? Այո, դե եթե տրամաբանենք, տիկնիկները ծնվել են մարդկանց հետ միասին, սկսած հնագույն ժամանակներից, կավից, փայտից, քարից, խոտից և այլ նյութերից պատրաստված մարմինները եղել են մարդկանց կյանքի մի մաս։ Հետաքրքիր է, տեսնես ինչ տեսք է ունեցել հին ժամանակի տիկնիկը։ Իսկ ես էլ գիտեմ, որ ահա ամենահին տիկնիկը հայտնաբերվել է Չեխիայում, ըստ փորձագետների այն 30-ից 35,000 տարեկան է։ Ամենահին տիկնիկների արտադրությունը պատկանում է հուներին։ Հին Հունաստանում տիկնիկները պատրաստում էին կավից և մեղրամոմից և ներկվում վառ գույներով։ Իսկ այ հին Եգիպտոսում նույնպես պատրաստվել են տիկնիկներ մեր թվարկությունից առաջ 20-րդ դարում։ Հին եգիպտական տիկնիկներն ունեցել են իսկական մազեր, շարժակա ոտքեր և ձեռքեր, հագուստ և գլխարկ մեղրամոմից։ Հենց այդպիսի տիկնիկները մեր խաղում թագուհի Կլեոպատրան։ Վերջում էլ ավելացնեմ, որ աշխարհի ամենաթանկարժեք բարբի տիկնիկը, որ զարդարված է իրական ադամաններով, վաճառվել է 100,000 եվրոյով։ Բարևձ ես երեխաններ, մենք ինչքան գիտենք, բանանը շատ օգտակար է, նա հարուստ է իր վիտամիններով, բանանը ուտում են և մեծերը և փոքրերը, մենք այսօր կպատրաստենք բանանով դեսերտ, մեզ անհրաժեշտ է 1 բանան, 1 մանդարին, մի քանի հատ քաղցր պատիմներ, մի քանի հատ ընկույզ և մի քանի աղեջողակներ։ Դե ինչ սկսեցինք պատրաստել, բանանը կտրում են կլոր-կլոր։ Դե ինչ կարծում եմ, թե հերիք է։ Հիմա ապսեի մեջ կտեղադրեն կլոր բանանները։ Հիմա մեջ տեղը կլցնենք քաղցր պատիններ,
Հիմա քաղցր փաթիները կշարենք։ Իսկ ծաղիկը կլինի ծաղիկի ցողունը։ Իսկ ընկույզը կշարենք բանանի վրա։ Ահա եւ մեր բանանով դեսերտը։ Արեն, կարծես թե առանցից կարողաց սարկլուխ անել։ Գիտեք, ես մի քիչ ուշացա, բայց ոնց որ դու կարողացած ինչ-որ մի պատկեր ստանալ առանցից։ Դե ինչ բարի, ախորժակ, մեծեր եւ փոքրեր։ Նկարահանումներին աջակցելու համար շնորհակալություն եք հայտնում կակադու մանկատասեր ճանաչել կայդպեն հաջորդ չափած։ Կանդպենք։ Սվետկա, դες լավ եմ ակրվել, թե էլի հետքեր կամ պայուսակից վրա։ Ախ, ասմիկ, համարյա չի մաքրվել, այլ եթե մաքրության մրցույթ լիներ, դու երբեք չէիր հաղթի։ Իսկ ով ասաց, որ նման մրցույթ կա։ Այդով քեզ ասաց, հետո էլ ասեմ, որ նման մրցույթ չի լինում, հասկացա՞ր։ Լինում է։ Ասում եմ, չի լինում։ Ասում եմ, լինում է։ Ինչ է պատահել, ինչու եք վիճում, չենք հասկանում։ Տեսեք, ընկերներ, ես դպրոցից տուն վերադառնալիս մի քիչ կեղտոտել եմ պայուսակս։ Դե Սվետկան սկսեց ինձ ասել, թե ես թափթփված եմ, ես կեղտոտ եմ։ Ես ճիշտ եմ, մարդ պետք է լինի փոքրիկ ուշադիր եւ մաքրասեր։ Սվետկա, ես քեզ հետ համամիտ չեմ, ցանկացած մեկը կարող է կեղտոտվել, լինի մեծ թե փոքր, այ այսինչ թել է։ Ո, ես չէի տեսել։ Մաքրասերն այն չէ, ով երբեք չի կեղտոտվում, այլ այն է, ով ժամանակին զբաղվում է մաքրությամբ։ Ես էլ ասեմ, որ այ եթե լիներ մաքրասերների մրցույթ, շատ կենթանիներ կարող էին հանգիստ մասնակցել։ Իսկ խոսքը ո՞ր կենթանիների մասին է։ Օրինակ ճապոնական կապիկները շատ մաքրասեր են, նրանք ուտելիքը ուտելուց առաջ մի լավ լվանում են, հետո նոր ուտում, բացի դրանից նրանք շատ են սիրում լողանալ, նրանք կարող են ժամերով նստել տաք ջրում, ասում են, նրանք ազատ ժամանակ զբաղված են լինում մաքրությամբ։ Այ քեզ բան։ Օրինակ ես երկար ժամանակ չեմ կարող նստել ջրում։ Պետք է մուլտֆիլմ դիտեմ, խաղամ։ Վայ Սվետկա, ասեցի հետաքրքիր, հիշեցի, ժամանակն է դիտելու սորենի, հետաքրքիր է էջը։ Ողջույն ընկերներ, մանկության մոլորակի եթերում հետաքրքիր է էջն է եւ ինչպես միշտ ձեզ հետ Սուրենն է։ Այսօր ես ուզում եմ պատմել Արագած լեռան մասին։ Ավանդությունը պատմում է, թե Հայոց լեռները մի ժամանակ հաղթանդամ ու հսկա եղբայրներ են եղել։ Ամեն օր առավոտյան վախարտանալով նրանք սովորություն են ունեցել նախ կապել իրենց գոտիները եւ հետո միայն ողջունել իրար։ Ժամանակ է անցել եւ եղբայրները ծերացել են։ Նրանք սկսել են ավելի ուշ վեր կենալ։ Մի օր էլ արթնանալով հակառակ իրենց սովորության մոռացել են նախ գոտիները կապել եւ վարևել են իրար։ Աստված տեսնելով դա բարկացել է ու պատժել եղբայրներին։ Նրանք քարացել, լեռներ են դարձել, գոտիները կանաչ դաշտեր, իսկ քարացած եղբայրների արցունքները անմահական աղբյուրներ։ Ահա այդ լեռներ դարձած եղբայրների շարքում է եղել նաև Արագածը, որը Հայաստանի ամենաբարձր իսկ հայկական լեռնաշարի բարձությամբ 4-րդ լեռն է։ Այն ունի 4 գագաթ, ամենաբարձրը հյուսիսային է՝ 4090 մետր, հետո հյուսիս-արևմտյանը՝ 4080 մետր, արևելյանը՝ 3916 մետր եւ հարավային 3879 մետր։ Արագածի անվան ծագումը կապված է մահի եւ հարության աստծո Արայի կամ Արայ գեղեցիկ արքայի հետ։ Պատմիչները վկայում են, որ հնում Արագածը ծածկված է եղել Փարթամ անտառներով, որտեղ ապրել են վայրի կենդանիներ։ Իսկ Արագածի կենդանական աշխարհի ներկայացուցիչներն են ճագարամուկը, նապաստակը, աղվեսը, գայլը, մողեսները, մասամբ գրիաներն ու օձերը եւ թռչունները, որոնք շատ են, շատ-շատ։ Արագածը հարուստ է հրաբխային ծագում ունեցող օգտակար հանածոներով՝ տուֆ, պեմզա, պերլիտ եւ այլն։ Նրա գագաթների մշտական ձյուն է նստած։ Հավերժական ձյունի ծածկույթը մոտ 6 քառակուսի կիլոմետր է։ Իսկ փեշերին դարվա բոլոր եղանակները իրենց նրբերանգներով։ Արագածի լանջերը շատ ջրառատ են, բերրի, ծածկված ալպյան մարգագետիններով, արոտավայրերով։ Այս տեսակետից Արագածը Մասիսի հականիշն է։ Հենց այս փաստի հիման վրա ժողովուրդը պատմում է եւս մի ավանդություն։ Ժամանակով Մասիսն ու Արագածը շատ սիրով քույրեր են լինում։ Մի օր, ինչպես է պատահում, նրանք կռվում են։ Մեկն ասում է. «Ես եմ լավը, ավելի բարձր»։ Մյուսը թե ես քեզանից եւ ավելի բարձր եմ եւ ավելի գեղեցիկ։ Վրա է հասնում Մարութալերը եւ փորձում է հաշտեցնել քույրերին։ Տեսնելով, որ անկարող է խաղաղություն վերահաստատել, թողնում հեռանում է եւ անիծում նրանց։ Չարագուշակ էր նրա անեծքը։ Թող Մասիսն ու Արագածն այնպես բաժանվեն միմյանցից, որը երբեք չհանդիպեն։
Իր հերթին մասիս նարագածին անիծում է, որ երբեք վիշտը դուրս չգա նրա սրտից եւ արծուկը չպակասի աչքից։ Արագածն էլ մասիսն է անիծում, որ վշտից չորանա, աշխարհի երեսին մարդ չբարձրանա նրա կատարը, վրան մատաղ չմորթի։ Այդպես է լինում են։ Արագածի գագաթին արծունքից լիճ է գոյանում, փեշերից հազարավոր աղբյուրներ են բխում։ Իսկ մասիսը ցամաքում է, չորանում, ոչ ոք չի բարձրանում նրա գագաթը, ոչ էլ մատաղը մորթվում այնտեղ։ Դե ինչ ընկերներ, կարծում եմ հետաքրքիր է լսել։ Իսկ մենք կհանդիպենք։ Սիրելի հեռուստացող երեխաներ, երևի մտածում եք, թե մենք ինչու ենք կանգնել։ Այո, այո, մենք հենց հիմա կխաղանք։ Խաղը կոչվում է «Աղջիկներն ու տղաները կարողանում են»։ Խաղավարը վերցնում է երկու տարբեր գույների կամ չոպսերի գնդակներ և հերթով դրանք մտում երեխաներին։ Այս խաղավարը կլինեմ ես։ Մի գույնի, ասենք դեղին գնդակ ստացող երեխաները ասում են, թե ինչ կարող են անել տղաները, իսկ երկրորդ գնդակ ստացող երեխաները ասում են, թե ինչ կարող են անել աղջիկները։ Շատ հետաքրքիր խաղ է, դե եկեք խաղանք։ Նորից հիշեցնեմ, դեղին գնդակ ստացողները ասում են, թե ինչ կարող են անել տղաները, իսկ կարմիր գնդակ ստացողները ասում են, թե ինչ կարող են անել աղջիկները։ Դեղին գնդակ տղաները կարողանում են ֆուտբոլ խաղալ։ Կարմիր գնդակ աղջիկները կարողանում են տորտ պատրաստել։ Տղաները կարողանում են բասկետբոլ խաղալ։ Աղջիկները կարող են տունը ավել։ Էլի դու Սվետկա։ Այո, տղաները կարող են գնալ սպորտի։ Շատ լավ խաղացիք, իսկ հիմա էլ է, մենք լսում ենք քեզ, ողջույն։ Բարի երեկո բոլորին, սիրելի մեծիկներ, դուք էլ փոքրիկների հետ լսեք։ Ապլիկացիան ստեղծագործելու մի տեսակ է, որը շատ օգտակար է վաղ տարիքի երեխաների համար։ Երեխաները պաշտում են կտրատել և սոսնձել թղթի տարբեր կտորներ։ Իսկ եթե ծնողները գնեն ապլիկացիայի հավաքածու, ապա աշնանային անձևոտ երեկոները հաստատ ձանձրալի չեն թվա։ Առաջին հերթին ապլիկացիան ազդում է երեխաների ընդհանուր զարգացվածության վրա։ Նա իմանում է, թե ինչպիսին է լինում ֆիգուրները և գույները, դառնում է ավելի կոկիկ և ուշադիր։ Նա ճանաչում է աշխարհը, զարգացնում ստեղծագործական հմտությունները։ Ապլիկացիան օգնում է զարգացնել մտածողությունը։ Երեխան հենց ինքը կարող է հորինել հեքիաթային ծառ կամ յուրահատուկ մեքենա, ստեղծել անսովոր տնակ և կախարդական ծաղիկ։ Իսկ ծնողները ինչպես զբաղվեն երեխաների հետ, հենց հիմա կպարզենք։ Սիրելի ծնողներ, պետք է սկսել ճիշտ նախապատրաստությունից։ Երեխայի համար անհրաժեշտ է գնել հատուկ մանկական մկրատ բութ ծայրերով։ Անհրաժեշտ կլինի նաև մատիտաձև սոսինց, որով շատ հեշտ է աշխատել։ Ընտրեք վառ գույնի գունավոր թղթեր։ Սկզբնական շրջանում ընտրեք թեմաներ, օրինակ դուք պետք է զարդարեք ծառը տերևներով կամ ստեղծեք կախարդական անտառ։ Անվանեք գույները։ Երեխան կյուրացնի հիմնական գույները մի քանի օրվա ընթացքում, իսկ արդեն մի քանի շաբաթից հետո նա կտարբերի շրջանակը քառակուսուց և անգամ ուղանկյունը եռանկյունուց։ Զբաղվեք նրա հետ այն ժամանակ, երբ նա ունի բարձր տրամադրություն, ուրախ է և առողջ։ Եթե երեխան հոգնած է, ապա աշխատանքի ավարտը թողեք հաջորդ անգամ։ Սիրելի ծնողներ, միայն այդպես դուք կարող եք հասնել լավ արդյունքների։ Դե մինչ ես այստեղ հետաքրքիր տեղեկություններ էի հաղորդում ապլիկացիայի մասին, տեսեք, թե երեխաները ինչ գեղեցիկ աշնանային ապլիկացիաներ են պատրաստել։ Կարող ես ասել, թե դու ինչ ես պատրաստել։ Այսօր մենք պատրաստեցինք աշնանային ծառ գույնզգույն թղթերով, որովհետև աշնանը լինում են տարբեր տերևներ, տարբեր գույնի տերևներ։ Այս աշխատանքը պատրաստելու համար մեզ հարկավոր են մկրատ, սոսինձ և գույնավոր թղթեր։ Ցույց կտաս աշխատանքդ։ Այո։ Այսօր ես պատրաստել եմ գեղեցիկ ծառ։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր նկարահանումները տեղ ունեցան Միմի զարգացման կենտրոնում։ Կհանդիպենք։ Նոյեմբերի 30-ին Շուշուի Խաչատուր Աբովյանի անվան միջնական դպրոցում տեղ ունեցավ մի սքանչելի միջոցառում, որի խորագիրն էր Արցախը Շենկենը, և մենք մանկության մոլորակի իմ ընկերները գնացինք դիտելու այն։ Դե գնացինք։ Ասած հարավացի ասումա հայն օջախը։ Այս ուղղին ահու հացալու դիմավորը։
Եկեք մեր խաղող հացով զիմավորենք մեր հյուրերին։ Բոլորին ուրխացրել են իրենց երկու պարավոր։ Եկել են ցուցահանդես միջոցառումով, բոլորը ներկայացրել այս երեք ամսվա ընթացքում իրենց կատարած աշխատանքը եւ բարեմաղթանքն ասալ բոլոր բալիկներին, որ միշտ Արցախում խաղաղություն ունի, Արցախի ժողովուրդը լենու բոլ ապրեն, չէ՞ երեխաներ։ Արցախը շենք են, անկախ ապրեն լենք են։ Աստված Ձիլի, ծաղկի, շտանա։ Պեկ տոլալող եկիկ, ավե բարիկ տոմ տարիկ, հոմ մշակով գյացուր, հազար հետ օրնակ տվեք։ Աշխոր գյդումըք մեր շուշին շկեղան է շուշին, պետ ծրտեղա սրտումը ճողտ եկեղեց ավարքի սերպա դեղը։ Աշունը կյա խելակյա, բերքաբարը առակյա, ժողորդ ահվակ նիկներա պարատորան։ Միտիս վաղը աշխար աժիմի սալատ, հազար աժիմերը տու ես բեր Ղարաբաղ, հիչը անինք լղք ես մատա։ Ավարդվեց մանկության բոլորակ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Տեսեք հա, չմոռանաք մեր հաղորդման մասին։ Կհանդիպենք հաջորդ օրվան։ Վերջում չմոռանաք շնորհակալություն հայտնել Մարիբո մանկական սրճարանին։ Կհանդիպենք։